Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Իսկ մյուս 23-ի հետ կապված այ կա, ինչի համար են ինքնավնասում անում, ինչու համար Տարաբնույթ պատճառներով, տարաբնույթ պատճառներով են այդ ամեն ինչը, բայց կրկնում եմ, անկախ ամեն ինչից, մենք պետք է եւ 23 դեպքերը, եւ դրա նախորդած բոլոր դեպքերը պատշաճ քննության, ուսումնասիրության ենթարկվեն եւ կրկնում եմ, քրեակատարողական հիմնարկներում գտնվող յուրաքանչյուր անձ իրավունք ունի պատշաճ բուժօգնություն ցուցաբերելու, իր դեղորայքները ստանալու, համապատասխան բուժզննություն անցկացնելու, բանտային պայմանների նորմալ, բանտային նորմալ պայմաններ ունենալու, այս ամեն ինչը սենց կոմպլեքս մոտեցում է, մեկ հանգամանքով պայմանավորված չի, հանգամանքները բազմաթիվ են եւ այդ հանգամանքները պիտի պատշաճ քննության ենթարկվեն եւ համապատասխան հետևանքները արվեն։ Այս հարցում էլ պիտի ախտորոշում լինի, խնդիրների համապարփակ վերհանում լինի, որպեսզի կարողանանք օր առաջ այս խնդիրը լուծենք։ Սա նաև ուզում եմ ձեզ հիշեցնել, որ այս դեպքերը որ կան, սա ոչ թե մտահոգիչ է, սա սարսափելի տվյալներ է, եւ կրկնում եմ, տարին դեռ չի ավարտել, 23 դեպքը կա, որը որ նաև միջազգային բոլոր ստանդարտները կան, նաև չափանիշներ, եւ մենք այդ բոլոր չափանիշներին, ստանդարտներին պետք է հասնենք, որպեսզի այս խնդիրներն ու այս պրոբլեմները ի հայտ չգան։ Ես ճիշտ եմ հասկանում, որ Միքայել Սրբազանը, դուք միշտ ակնարկում եք, որ կա խնդիր առողջական, բայց չեք բարձրաձայնում, եւ հիմա այնպիսի վիճակ է ստեղծվել, որ դուք արդեն հիմա ստիպված եք այս մասին ասել, ճիշտ եմ Խնդիրը մեկը չի, խնդիրը մեկը չի, խնդիրները շատ են, բայց կոնկրետ այս իմ ասածը կոնկրետ անհապաղ վիրահատության անհրաժեշտության կարիք ա եղել։ Մնացած մանրամասներ, կներեք, չեմ կարող հայտնել։ Այսքանը որ ասում եմ, սա պետք է ազդակ լինի մեզ բոլորիս, որ առաջի քրիստոնյա ժողովուրդը լինելով մենք իրավունք չունենք սրբազան հորը պահել եւ մյուս սրբազաններին էլ պահել այդ պայմաններում։ Անդառնալի հետևանքներ կարող են լինել եւ դա ոչ մեկին պատիվ չի բերում։ Սա խայտառակություն է, էլ ոնց ասեմ։ Պարոն Դանիելյան, մեր հասած տեղեկություններից մեկով այս մահվան դեպքերից հետ կապված, եւ անձը ունեցել է առողջական խնդիրներ, բարձրաձայնել է այդ մասին, ահազանգել է, բայց պատշաճ բուժօգնություն չի ստացել։ Դուք այս հարցը արդյոք քննարկել եք պատասխանատու, հա, կառույցների ներկայացուցիչների հետ, եթե ազատազրկվածը նման ահազանգով դիմում է, իրենք ինչ քայլեր են ձեռնարկում։ Ես ոչ միայն այդ, ես պարբերաբար այս խնդիրների մասին եւ հրապարակայնորեն, եւ ոչ հրապարակայնորեն խնդիրը բարձրացնում եմ տարբեր ատյաններին։ Ես ուրախությամբ պիտի նշեմ, որ այս հարցի վերաբերյալ, քրեակատարողական հիմնարկների հարցի վերաբերյալ, կոնկրետ ես կարող եմ մի գերատեսչության, մի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը իմ բարձրացրած հարցերին վերջին մի քանի ամիսների ընթացքում պատշաճ վերաբերմունքի արժանացնում է։ Այլ օղակների վերաբերյալ ես նույնը, կներեք, բայց չեմ կարող ասել, որովհետև այդ խնդիրները ինչը որ ես, ճիշտ է, որոշակի առումով վերաբերմունքի փոփոխություն կա, բայց ամեն դեպքում խնդիրները պետք է լուծվեն։ Այսինքն մենք ակնկալում ենք խնդիրների համապարփակ լուծումներ, ոչ թե մենք խնդիրը բարձրաձայնենք եւ դա դառնա հերթական վիճակագրությունը, այլ մենք գլոբալ պիտի փոփոխություններ ենթարկենք քրեակատարողական հիմնարկներում։ Կրկնում եմ, պահման պայմաններից սկսած, պատշաճ դեղորայքի տրամադրումից սկսած, սկսած նրանից, որ մարդը ամիսներ շարունակ չպիտի հերթագրվի, օրինակ, եւ սպասի, թե երբ պիտի իր հերթը գա։ Սա խնդիրներ է առաջացնում։ Դեպք կա, ես օրինակ այդ դեպքով էլ եմ, քանի որ մամուլով կա այս խնդիրը եւ ես մամուլն էլ արձանագրել էս ամեն ինչը, ես այդ խնդրի վերաբերյալ հարցեր եմ բարձրացրել, որ վերջին, եթե չեմ սխալվում, դեպքի հետ կապված նաեւ արյան, ուրեմն մարդու բերանից արյուն ա եկել բան, եւ այսինքն մենք չպետք է հասցնենք այն վիճակին, երբ որ արդեն մարդու վիճակը ծայրահեղ ծանր լինի եւ անդառնալի հետևանքներ լինեն, նոր գնանք այդ դեպքերի հետևից։ Կներեք, շատ մանրամասներ չեմ կարող հայտնել, որովհետեւ քննարկումը փակ քննարկում է եւ ընդհանուր ասում եմ նրա մասին, ինչին որ հրապարակայնորեն ասել։ Ճշտում։